Բարի երեկո, ինչ թեմաների մասին ենք պատմելու օր ծրագրի հիմնական թողարկմանը նախ համառոտ։ Շարունակվող շրջափակման նպատակը Արցախի հայաթափումն է։ Ահա զանգում են Ստեփանակերտից ու Երևանից, արձագանքներ կան նաև միջազգային ուժային կենտրոններից։ Կտրոններով վաճառվող ապրանքների ցանկը կընդլայն վիտրամադրման կարգը, սակայն չի փոխվի։ Սպասարկման կենտրոնների հասցեները ևս նույնն են մնում։ Օգնիր մերձավորիդ, պատգամը գործողության մեջ, մեկնարկել է սոցաջակցության հերթական ծրագիրը, իսկ անհետ կորած զինծառայողների հարազատների միությունում այսօր մեկ անգամյա աջակցություն են ստացել հատկապես խոցելի խմբերի ներկայացուցիչները։ Ոչ թե հայրերն են գնացել նորացինների ծննդականները ստանալու, այլ առաջին փաստաթուղթը նորացինները հենց ծննդատանն են ստացել, բնականաբար նվերների հետ։ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը շարունակում է Լեռնային Ղարաբաղում իր առջև դրված խնդիրների կատարում, այս մասին հաղորդագրություն է տարածել Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Նշում է, որ ռուս խաղաղապահների հրամանատարությունը շարունակում է բանակցային գործընթացը հայկական և ադրբեջանական կողմերի հետ Ստեփանակերտ Գորիս ճանապարհով ավտոմոբիլային տրանսպորտի անխոչնդոտ շարժը վերսկսելու վերաբերյալ։ Այսօր պետական գործիչ Արցախի Հանրապետության Գերագույն խորհրդի առաջին նախագահ Ղարաբաղյան շարժման առաջնամարտիկ Արթուր Մկրտչյանի ծննդյան օրն է։ Ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը խորհրդարանի падգամավորների ուղեկցությամբ այցելել է Ստեփանակերտի հուշահամալիր և ծաղիկներ խոնարել Արթուր Մկրտչյանի շիրմաքարին, ինչպես ամեն տարի այդտեղ էին նաև Արթուր Մկրտչյանի հարազատները, ընկերներն ու գաղափարակիցները։ Պետական ու քաղաքական գործիչ Արցախի Հանրապետության Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանն այսօր կդառնար 64 տարեկան։ Նրա շիրիմին ծաղիկներ են խոնարել հարազատներն ու ընկերները։ Ինչպես շատերն են վկայում, Արթուր Մկրտչյանը քաղաքականություն բարոյականություն էր բերել։ Արթուրը հենց ինքը ուրիշ բարոյականություն էր։ Ես դեզ կգեմ հարցեմ։ Արթուր ինչով է զբաղվել, բարոյական կներ։ Քաղաքականությունը ինքը նենց չի, որ Չերչիլը ասել է, քաղաքականությունը այնքան կեղտոտ բան է, որ դրանով պիտի սպիտակ ձեռնոցներով զբաղվես։ Սպիտակ ձեռնոցներն է հենց քաղաքականությունը բերում, նրան որ ժողովուրդը քաղաքականությունով զբաղվում են, հետևում են ու քաղաքական որոշումների ենթարկվում են, որտեղ պիտի իրոք սպիտակ ձեռնոցներ ունես։ Արթուր Մկրտչյանը ծնվել է 1959 թվականի փետրվարի 16-ին Հադրութի շրջանի Ուխտաձոր գյուղում։ Ուսման նկատմամբ բացառիկ սեր ուներ վաղ տարիքից, ավարտել է Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետը, այնուհետև սովորել Մոսկվայի ազգագրության ինստիտուտի ասպիրանտուրայում։ Քույրն ասում է, չնայած կարճատև կյանքին, Արթուրը մտել է մարդկանց գիտակցության մեջ։ Ինքը որտեղ էլ լիներ, ինքն էր ստեղծում իր միջավայրը։ Ինքը գյուղից առաջինն էր, որ 76 թվին ավարտելով Էդելվի միջնակարգ դպրոցը գնաց ընդունվելու Երևանի պետական համալսարան այն ժամանակների համար։ Ուղղակի մի չլսված բան էր, մի կալյասիլ ամբողջ գյուղը շունչը պահած հետևում էր։ Եվ ինչ կատարվեց, ուղղակի հրաշք։ Արթուրը 3-5 գնահատականներով ընդունվեց Երևանի պետական համալսարան։ 1986-ին Արթուր Մկրտչյանը նշանակվել է Հադրութի պատմաերկրագիտական թանգարանի տնօրեն, 2 տարի անց ստացել պատմական գիտությունների թեկնածուի աստիճան։ Կինը Գոհար Մկրտչյանն ասում է, Արթուր Մկրտչյան ազգագրագետը թողել է մեծ ժառանգություն։ Կենդանության օրոք մենք միշտ դժգոհում ենք այն բանից, որ ամուսինների քիչ են տանը լինում, քիչ են կարողանում ժամանակ հատկացնել, բայց արդեն իրենից հետո, երբ ես տեսա այն հսկայական ժառանգությանը, որ ինքը թողել էր, այն հսկայական աշխատանքը, որ կատարել էր թանգարանում, երբ տեսա իր գիտական մշակումները, այդ կազմած քարտադարանները, ես մտածեցի, որ այն կյանքի ինչ ինքը ապրել էր, դա չպիտի բավականացներից, երբ է հասցրել այդքան բան անել։ Ու հետադարձ հայացքով ես ինքս ինձանից ներողություն էի խնդրում,
ինքս իմ տրտունջների համար ներողություն էի խնդրում, որ ես ինչի չեմ պատկերացրել այդ ամեն ինչ մասին, ինչի չեմ իմացել։ Նոր անկախ երկրի առաջին ղեկավարի Շիրիմին ծաղիկներ են խոնարել ազգային ժողովի նախագահն ու պատգամավորները։ Արթուր Մկրտչյանն անմնացորդ նվիրվել է ազգային ազատագրական պայքարին, ոչ միայն որպես առաջնորդ ու կազմակերպիչ, այլ նաև որպես անմիջական մասնակից ու հայրենիքի զինվոր։ Ես չեմ հիշում մի պահ, որ ինքը իր սկզբունքին ինչ-որ մի պահի վեճ ժամանակամ դավաճանացնի կամ ողրացնի, ասենք ոչ թե գոնե հակառակը, այլ ողրացնի, էլի ինքը միջև վերջը սկզբունքները տանում էր, ու ասեմ երևի թե մեր հաղթանակների գրավականներից մեկը հենց դա էր, Արթուր Մկրտչյանի օրոք պետության հիմքերը դրվել է Արթուր Մկրտչյանի օրոք, ու նենց է դրվել, որ միջև հիմա այդ պրոցեսը գնում է, ինչքան է փորձում ենք հանդեն, ողոզեն, բան, մեկ այդ հիմքը լավ ատրված, դրա համար եք միջև հիմա դիմացել, հիմա նորից պիտի երևի վերադառնանք նույն սկզբունքներին։ Արթուր Մկրտչյանն ապրել է 33 տարի, Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնում աշխատելով 97 օր։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։ Միասնական հայրենիք կուսակցության ղեկավար Սամվել Բաբայանը տարածել է հայտարարություն անդրադառնալով վերջին օրերի ներքաղաքական զարգացումներին և իր անվան հետ կապված քննարկումներին։ Սթափ գնահատելով Արցախի անվտանգության ներկա և ապագա մարտահրավերները, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ չեմ հավակնում Արցախի Հանրապետության նախագահի պաշտոնին, անկախ սահմանադրության փոփոխությունից, կառավարման մոդելից, նախագահի ընտրության կարգից և այլն, մասնավորապես գրել է Սամվել Բաբայանը Արցախայությանը կոչ անելով չկրկնել անցյալի սխալները։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ այսօր ևս 8 անձ տեղափոխվել է Հայաստանի տարբեր բժշկական կենտրոններ։ 4 բուժառով վերադարձել է Արցախի 3 երեխա, գտնվում է նորացնային և վերակենդանացման բաժանմունքներում, 8 բուժառու վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 5-ը ծայրահեղ ծանր վիճակում է։ Մինչ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 105 հիվանդ։ Միջանցքի շրջափակումը Սննդամթերքի Վառելիքի դեղորայքի պակաս է առաջացնում, արգելափակողները պարտավորեն վերականգնել երթևեկությունը։ Այս մասին նշել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանտա Փաուերը և հավելել, որ այս պահին Ադրբեջանը և այն մարդիկ, ովքեր փակել են ճանապարհը, թույլ չեն տալիս ապրանքներ մատակարարել։ Դա աշխարհաքաղաքականության հարց չէ, դա մարդկանց հիմնական կարիքների հարց է։ Ուստի սկզբունքային է, որ շրջափակումը վերացվի, նշել է Սամանտա Փաուերը։ Կտրոններով վաճառվող ապրանքների ցանկը կընլայնվի, տրամադրման կարգը սակայն չի փոխվի, սպասարկման կենտրոնների հասցեները ևս նույնն են մնում, այլ մանրամասների տեղեկացել է Նարեկ Սահակյանը։ Պետ պահուստից առև տրիկետերին մատակարարվող և կտրոնով վաճառվող 5 անուն ապրանքին կավելան անձուն, բանջարեղենը, միրգն ու լվացքի փոշին։ Քաղաքացիները կտրոններ կստանան փետրվարի 18-ից և գնումներ կարող են կատարել փետրվարի 21-ից։ Լվացքի փոշին կտրամադրվի 1 ամսվա կտրվածքով 1 տուփ, 10 ձու 1 ամսվա կտրվածքով փետրվարի 21-ից մինչև մարտի 22-ը, բանջարեղենը 15 օրվա կտրվածքով փետրվարի 21-ից մինչև մարտի 7-ը 3 կիլոգրամական, միրգը 2 կիլոգրամ փետրվարի 21-ից մինչև մարտի 3-ը։ Կտրոնների տրամադրման գործընթացը կկազմակերպվի նախկինի պես, ինչպես շրջաններում, այնպես էլ Ստեփանակերտում։ Մայդաքաղաքում 19-ի փոխարեն կգործի 18 սպասարկման կետ։ Շրջաններում ևս կլինեն սպասարկման կետեր, իսկ գյուղական համայնքներում համայնքապետարանի կողմից կտրամադրվի քաղաքացիներին կտրոնները։ Ինչպես նախկինում, այս անգամ ևս Արցախի Հանրապետությունում փաստացի բնակվող կամ փաստացի իմունքներով գտնվող յուրաքանչյուր անձ կկարողանա սպասարկման կետ մոտենալ և ձեռքբերել կտրոնը։ Ձեթի, ձավարեղենի, մակարոնի և շաքարավազի կտրոններով վաճառքի գործընթացը կպահպանվի, միայն թե կեսական կիլոգրամի փոխարեն ամսվա կտրվածքով միանգամից քաղաքացուն կհատկացվի մեկական կիլոգրամ։ Անձին հնարավորություն կտա հավասարաչափ օգտվել այդ ապրանքատեսակներից առանց ավելորդ հերթեր կանգնելու և մտավախության, որ տվյալ տեսակի ապրանքատեսակը կսպարվի և ինքը չի հասցնի այն ձեռքբերել տնտեսավարող սուբյեկտից։ Կտրոններ ստանալու համար պետք չէ շտապել ու առաջին օրը հերթեր առաջացնել, հորդորում են բնակարանային կոմիտեում։
կտրոնները ժամկետ ունեն եւ խոճապին մատնվելու կարիք չի լինի։ Խորհուրդ կտանք քաղաքացիներին մոտենան սպասարկման կետեր առանց հերթեր գոյացնելու եւ առանց մտավախության, որ ժամկետներում չեն կարողանա տեղավորվել, այսինքն եթե մնացած սպասարկման կետերը գործեն մի քանի օրով, ապա բնակոմիտեում գործող կետը մշտապես կգործի։ Արցախի հանրապետության քաղաքացիություն ունեցողներն ու օտարերկրյա քաղաքացիները կտրոն ստանալու համար պետք է ներկայանան բնակարանային հարցերի կոմիտեի շենքում գործող սպասարկման կետ։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օրնորատվական։ Այսօր տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական նիստը Նիկոլ Փաշինյանը հանդես է եկել ելույթով, անդրադառնալով Միջանցքի փակ լինելու հետևանքով Արցախում ստեղծված իրավիճակին։ Ադրբեջանի գործողություններն ունեն մի նպատակ՝ Արցախում ավարտին հասցնել հայության էթնիկ զտման ենթարկելու քաղաքականությունը, և միջազգային հանրությունն արդեն սկսել է ավելի իրական պատկերացնել Արցախում ցեղասպանության սպառնալիքը։ Փաշինյանը խոսել է նաև Ադրբեջանի հետ խաղաղության հաստատման պայմանագրի նախագծի հերթական փուլի աշխատանքների մասին։ Հայաստանի Հանրապետությունը 3 ավարտել է Ադրբեջանի հետ խաղաղության և հարաբերությունների հաստատման պայմանագրի նախագծի հերթական փուլի աշխատանքները, և մեր առաջարկները փոխանցված են ադրբեջանական կողմին։ Այսինքն առաջարկներ ասելով պետք է նկատի ունենալ ամբողջական փաստաթղթի նախագիծը մեր առաջարկներով։ Փաստաթուղթը փոխանցել ենք նաև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին։ Կրկին արտահայտում եմ խաղության հաստատման այսպիսի պայմանագիրը, այնպիսի պայմանագիրը, որը տևական և կայուն խաղության երաշխիք կդառնա, ահա այսպիսի պայմանագիրը օր առաջ ստորագրելու մեր կառավարության և անձամբ իմ հանձնառությունը։ Պլանավորվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարի այցը Սիրիա, այդ կերպ ևս մեկ անգամ արտահայտելով Հայաստանի զորակցությունը։ Այդ մասին հայտարարվել է այսօր կառավարության նիստի ժամանակ, խոսվել է նաև Թուրքիա կատարած այցի մասին։ Այդ մասին մանրամասն և հրապարակային տեղեկատվություն է հայտնել հայաստանյան, թուրքական, ինչպես նաև միջազգային մամուլը, ասել է արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Ըստ նախարարի, այցի նպատակը տեղի ունեցած երկրաշարժն է և հայկական արձագանքը, հումանիտար օգնությունը։ Քննարկվել են նաև երկկողմ հարաբերություններին վերաբերող հարցեր։ Անշուշտ քննարկել ենք նաև երկկողմ հարաբերությունների որոշ հարցեր։ Ձեռք են բերվել կոնկրետ նաև պայմանավորվածություններ, ինչպես թուրք գործընկերը տեղեկացրեց մամուլի հաղորդակցության ժամանակ, ես էլ կարող եմ փաստել, որ որոշում կա արագացնել երկխոսության այս գործընթացը և վերջնական սահմանների բացման նպատակով տեղի ունեցող գործընթացը։ Մեր փրկարները, ինչպես նշեցիք, կվերադառնան կրկին ցամաքային սահմանով, ինչպես և օգնության երկրորդ խմբականակներ գնացել։ Ըստ էության, մինչև զբոսաշրջային սեզոնի մեկնարկը, նպատակը այդպիսին ձևակերպվեց, մինչև այդ սեզոնի մեկնարկը նաև կաշխատենք ավարտին հասցնել երրորդ երկրների քաղաքացիների համար և մեր երկու երկրների դիվանագիտական անձնագրեր ունեցող քաղաքացիների համար սահմանի հատումը։ Հայաստանի կառավարությունը պահուստային ֆոնդից արտակարգ իրավիճակների նախարարությանը հատկացրել է 157 միլիոն դրամ երկրաշարժից տուժած երկրներին տրամադրված հումանիտար օգնության ծախսերը փոխհատուցելու համար։ Հումանիտար բեռները 2 անգամ օդային ճանապարհով ուղարկվել են Սիրիա և 2 անգամ ցամաքային ճանապարհով դեպի Թուրքիա, ասել է արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Փամբուխչյանը։ Հայ-ադրբեջանական սահմանին Եվրամիության դիտորդական առաքելությունը իր գործունեությունը կսկսի փետրվարի 20-ին։ Այս մասին հաղորդում է գերմանական NTV պարբերականը։ Գերմանիան հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով տեղակայվող առաքելության կազմում ներկայացված կլինի 15 ոստիկանով։ Դաշնային կառավարությունը առաջարկում է նաև քաղաքացիական փորձագետների ուղարկել։ Առաքելության կազմում ընդգրկված կլինի մոտ 100 կին և տղամարդ։
Արցախի հանրապետության սոցիալական զարգացման եւ միգրացիայի նախարարությունը տեղեկացնում է, որ մեկնարկում է Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման սոցիալ-տնտեսական հետևանքների մեղմացման երրորդ միջոցառումը, որի նպատակն է շրջափակման հետևանքով առաջացած դժվարությունների արդյունքում սոցիալական խնդիրների առջև կանգնած Արցախում փաստացի բնակվող եւ 2023 թվականի հունվարի 31-ի դրությամբ 18 տարին չլրացած երեխա ունեցող որոշ ընտանիքների տրամադրել միանվագ դրամական աջակցություն։ Աջակցություն ստանալու համար անձը մինչև փետրվարի 28-ը դիմում է ներկայացնում սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարության միասնական սոցիալական ծառայություն գործակալության համապատասխան տարածքային ստորաբաժանում։ Ծրագրի մանրամասներին կարելի է ծանոթանալ սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարության կայքում։ Սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարության աջակցությամբ անհետ կորած ազատամարտիկների հարազատների միությունը ծննդամթերք է տրամադրում խոցելի խմբերի անձանց։ Ուշադրության կենտրոնում Արցախյան պատերազմներում անհետ կորածների և զոհվածների ծնողներն են բազմազավակ ու տեղահանված ընտանիքները։ Աջակցում են նրանց, որոնց հնարավորությունները համեմատաբար առավել սուղ են։ Ընդհանուր 110 հոգու համար է նախատեսված օգնությունը, տրամադրում են փուլերով։ Առաջիկա 10 օրվա ընթացքում սննդամթերքի բաշխման գործընթացը ամբողջությամբ կավարտվի։ Մեզ մոտ ավանդույթ դարած ամեն տոնական օրնախորերին, որևէ տեղից, որևէ նախարարից, որևէ բարեգործից, թեկուս պետությունից որևիցե բան հայթայթում ենք երեխաներին, բազմազավակը բազմազավակին, այսինքն այնպիսի ընտանիքներ, ամենախոցելի խմբերն է։ Այս անգամ 15 տեսակի սննդամթերքը բոլորը մի ձևի, չկա ոչ պակաս, ոչ ավել։ Ոչ թե հայրերն են գնացել նորացիների ծննդականները ստանալու, այլ առաջին փաստաթուղթը նորացիները հենց ծննդատանն են ստացել, բնականաբար նվերների հետ։ Նախաձեռնությունը քաղաքացիական կացության ակտերի գրանցման Ստեփանակերտի գործակալությանն է։ Նմանատիպ նախաձեռնություններով հանդես են եկել նաև շրջանային գործակալությունները։ Արդարադատության նախարարության նախաձեռնությամբ Ստեփանակերտի քաղաքացիական կացության ակտերի գրանցման գործակալության աշխատակիցները գործակալության պետի գլխավորությամբ այսօր այցելել են Ստեփանակերտի մոր և մանկան առողջության պահպանման կենտրոն, շնորհավորելու նորացիներին ու նրանց մայրերին։ Մենք այս համեստ քայլով փորձեցինք մեր երախտագիտությունը հայտնել այն մայրերին, որոնք դեռ ծննդատան են, նորեն ծննդաբերել։ Որպես կանոն նորացնի հայրն է այցելում գործակալություն երեխայի ծննդականը ստանալու համար։ Այսօր բացառություն է արվել։ Գործակալության ներկայացուցիչները մայրերին են փոխանցել նորացիների ծննդյան վկայականները, նաև փոքրիկ նվերներ։ Որպես Արցախի քաղաքացիներ մենք անչափ ուրախ ենք, որ Արցախում գնալով ծնունդների թիվը ավելանում է։ Դա նշանակում է, որ Արցախը ապրում է, Արցախը հարատևելու է, նման պայմաններում ծննդաբերելը կարելի ասած հերոսություն է։ Ասկերանի շրջանի Սխնաղ գյուղից տեղահանված Էռնային տանիքը պատերազմից հետո վարձով է ապրում Ստեփանակերտում, երկրորդ աղջիկն է լույս աշխարհ բերել։ Ասում է, նոր երեխայի հետ ամրացել է հայրենի գյուղ վերադառնալու հույսը։ Մի քանի օրական Աննան անսպասելի ծիծաղով հավանություն է տալիս ասածին։ Գիտում վերքին ենք, լավ հույս ենք վերադառնանք մեր գյուղ, երեխաները երջանիկ կլինեն իրենց գյուղում։ Օքսանայի առաջնեկն է ծնվել, նորաթուխ մայրը երջանիկ է ու ուզում է, որ իր երջանկությունը հարատև լինի Արցախում։ Տղայի անունը Սամվել, որս ունեմ ինքը կմեծանա Արցախում, ազատ անկախ Արցախում, քանի որ ես մեր հողն է ու մենք շատ ենք ուզում, որ մեր երեխաները ստեղ մեծանան ու ապրեն խաղաղ երկնքի տակ։ Մաղթում եմ Արցախի բոլոր երեխաներին առողջություն, երջանկություն, ամենից կարևորը խաղաղ երկնքի տակ մեծանան։ 2023-ին Արցախում ծնվածների թվում գերակշռում են աղջիկները։ Նորացիներին տրվող անունների ցանկում աղջիկների դեպքում առաջատար են Անուշ, Արփինե, Աստղիկ, տղաների դեպքում Դավիթ, Մոնթե, Սամվել անունները։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, Օր լրատվական։ Արցախում հոսանքի տատանումների պատճառով ճգնաժամային կառավարման կենտրոնում ավելացել է վերելակների խափանումների մասին ահազանգերը։ Այս մասին հայտնում են արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Ծառայությունը բնակիչներին հորդորում է հոսանքի հովհարային անջատումների ժամանակ ուղիղ ժամերին չօգտվել վերելակներից։
Ջրմուխկոյուղի ընկերությունն իրազեկում են քաղաքի ջրօգտագործողներին, որ հունվար ամսվա օգտագործած ջրի վարձավճարների հաշիվները մուտքագրված են բանկային ծրագիր։ Ընկերությունը խնդրում է բաժանորդներին ջրանջատումներից խուսափելու համար օգտագործված ջրի վարձը, ինչպես նաև նախկինում ունեցած պարտքերը մուծել մինչև փետրվարի 25-ը։ Դուք դիտում եք օրցելագրի հիմնական թողարկումը, մնացեք խաղաղությամբ և բարի գիշեր։